Հունվարի 1-ից բարձրանալու է մինչև 2 տարեկան երեխայի խնամքի ամսական նպաստը 28600-ից դառնալով 31600 դրամ։ Նախարար Նարեկ Մկրտչյանը կառավարության նիստում մանրամասնել է պետական այս աջակցությունից գյուղաբնակ չաշխատող մայրերից բացի կօգտվեն նաև քաղաքաբնակ չաշխատող մայրերը։ Նախագծով ավելանալու է նաև աշխատող մայրերին տրվող նպաստի չափը, բայց սա արդեն այն դեպքում, եթե երեխան տարեսկզբից հետո կծնվի։ Այդ դեպքում քաղաքաբնակ ծնողը կստանա 37500 դրամ, իսկ գյուղաբնակ աշխատող մայրը 69100 դրամ։ Մեկ այլ փոփոխություն է արվել մինչև երեխայի 2 տարեկան դառնալը, եթե մայրը որոշի վերադառնալ աշխատանքի, պետությունը նրան կշարունակի նպաստ վճարել։ Քաղաքաբնակ աշխատող ծնողը կստանա 31600 դրամ, իսկ գյուղաբնակը 63200 դրամ։ Թվերի շարքը շարունակելով վարչապետն էլ ներկայացրել է նոյեմբերի վիճակագրությունը, գրանցված աշխատատեղերը գերազանցել են 700000-ը, նոր ռեկորդ է սահմանվել։ 2018-ի մայիսի համեմատ այս նոյեմբերի տվյալով գրեթե կրկնապատկվել է նաև համախառն աշխատավարձի ֆոնդը 92.3% աճը գրանցվել։ Ըստ վարչապետի, այս նոյեմբերին 2021-ի նույն ամսվա համեմատ միջին ամսական աշխատավարձն էլ ավելացել է 44930 դրամով կամ 28%-ով։ Գործադիրը 3,246,000,000 դրամ է հատկացրել 8 մարզի 31 համայնքի սուբվենցիոն 66 ծրագրին։ Ըստ Գնել Սանոսյանի, սա հավանաբար այս տարվա վերջինն է։ Այս հատկացումով ընդհանուր առմամբ կստացվի, որ միայն այս տարի կառավարությունը արդեն 19 միլիարդ դրամ հատկացրեց համայնքների հետ համատեղ այս սուբվենցիոն ծրագրերով, իսկ եթե ամփոփենք սուբվենցիաների, այսպես ասած, սկսման պահից ի վեր, համայնք կառավարություն համատեղ այդ գումարը հասնում է 108 միլիարդ դրամի, որի մեջ կառավարության մասնաբաժինը 55 միլիարդից անցնում է, համայնքները 51.5, եւ ուրախալի է, որ արդեն մոտ 2 միլիարդի չափով ունենք նաեւ այլ ներդրողներ, բարերարների կողմից նաև ներդրումներ։ 974,720,000 դրամ էլ հատկացվել է կրթական ու մշակութային հաստատությունների կապիտալ ծրագրերի իրականացմանը։ Մի մասում նախագծա նախահաշվային փաստաթղթեր կմշակվեն։ Ծրագրում 2 դպրոց, մշակութային 1 կենտրոն է ընդգրկված, 4 մշակութային հաստատությունում էլ շինարարություն կսկսեն, մնացածներին էլ գույքով կապահովեն։ Արցախը Հայաստանին կապող այլընտրանքային ճանապարհը կասֆալտապատվի մինչև 2023-ի մայիս, նշել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը։ Մինչև տարեվերջ կավարտեն հողային աշխատանքները, նշել է Գնել Սանոսյանը։ Տարեվերջ մենք ասել ենք հիմնական հողային աշխատանքները կավարտենք, այդ փուլում էլ գտնվում ենք։ Մենք այդ ճանապարհը կասֆալտապատենք մինչև մայիս։ Նոր կառուցող ճանապարհը դա ամբողջովին Հայաստանի տարածքում է, որը պետք է գնա միանա այդ ճանապարհը։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում քննարկվել է ֆիզիկական անձանց եկամուտների համընդհանուր հայտարարագրման համակարգի անցնելու նախագիծը։ Օրենքն առաջին ընթերցմամբ ազգային ժողովը հաստատել է այն քննարկվել է նաև խորհրդարանական լսումների ձևաչափով, որի ընթացքում արված մի շարք առաջարկներ կառավարությունն ընդունել է։ Ներդրվել է նախազգուշացման ինստիտուտը, նաև ծեր նշած տեղեկացված լինելու այդ արգելքը հաղթահարելու տրամաբանությամբ, և նաև այն տրամաբանությամբ, որ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի շատ հոդվածներում այդպիսի լուծում կա, այսինքն անձը պետք է այսպես կոչված մեկ անգամ գոնե չասեմ սխալվելու, բայց օբյեկտիվ պատճառներով գուցե արտականությունը ժամկետում չկատարելու հնարավորության առումով ունենա առանց ֆինանսական պատժի ենթարկվելու իր պարտականությունը կատարելու հնարավորություն։ Առաջինից երկրորդ ընթերցում նվազեցվել է հայտարարագիր չլրացնելու համար նախատեսված տուգանքի չափը, այն կկազմի 50,000 դրամ, եթե խախտումը շարունակական լինի, ապա 100,000 դրամ։ Ծախսերն ու գույքերը չեն հայտարարագրվի, միայն եկամուտներն են ենթակա հայտարարագրման։ Անչափահասները հայտարարագիր չեն ներկայացնի, սակայն սա չի նշանակում, որ հարկվող եկամուտը կարող են վերագրել անչափահասին ու խուսափեն հարկերից, նշել են մասնագետները։ Պետբյուջեի ֆինանսավորմամբ մեկնարկել է Տավուշի մարզի Դիտավան բնակավայրի ճանապարհի հիմնանորոգումը։ Գյուղտանող 3 կիլոմետրից ավելի երկարությամբ ճանապարհը կառուցվել է մոտ կես դար առաջ, վերջին անգամ նորոգվել 1985-ին։ Ճանապարհի պաստառը հիմնովին կվերանորոգվի, հարաթափումները կվերացվի, պատնեշներ կլինի ամբողջ կահավորումով, կլինի բարեկարգ և գեղեցիկ ճանապարհ։ Գյուղատեսան ոլորտում աշխատություն կլինի, նաև տուրիզմի ոլորտում կունենանք առաջխաղացում, ինչու՞ չէ նաև համայնքային հասարակական տրանսպորտ կունենանք։ Իջևան համայնքի Ակնախփյուր գյուղի 48 տարի առաջ կառուցված ճանապարհը երբևէ չի նորոգվել։ 3 կիլոմետրանոց ճանապարհը կհիմնանորոգվի պետբյուջեի միջոցներով, հողային աշխատանքները սկսվել են մոտ 1 ամիս առաջ։
Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներն աճել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի փետրվարի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ բարձրացել է 1.51%-ով եւ կազմել բարելի դիմաց $83.44։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի փետրվարի մատակարարումների ֆյուչերսային գործարքներն աճել են 1.55%-ով եւ կազմել բարելի դիմաց $79.50։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ դեկտեմբերի 22-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 394 դրամ 7 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 418 դրամ 74 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 5 դրամ 45 լումա։